կհրավիրենք հալեբահայ, պատկառելի մտավորական, քրող, հանրաձանոտ, դոկտոր Թորոս Թորանյանը։ Սիրելի հայրենակիցներ, ես կշնորհավորեմ այսօրվա այս մեկ տեղումը գազմագերբողները։ Արդեն մենք հստակորեն լսեցինք, թե այս գազմագերբողները ինչ հավատք ունին և ինչեր կմտածեն, մանրամասնությունները մեզի դրվեցան։ Նախ կշնորհավորեմ, որ այս հավաքույթը գազմագերբված է, որպեսի հարկենք հիշատակը մեր միլիոնավոր զոհերում։ Եվ հասկնալի դարձավ, թե այդ միլիոնավոր զոհերը ինչպես պիտի հիշենք։ Ես հիմա անմիջապես հիշեցի իմ մեկ բարեկամս Փարիզեն Վանեցի, որ զիս հրավիրեց Փարիզ, իմ Երևանի բժշկական համալսարանեն շրջանավարտ Լալուս Արիթով։ Կացի, ասա քեզի նվերմը բիդենեմ, գնոչ մեզ քաղտնի և մոր մեզ քաղտնի։ Ասի Գարբիշ ջան, թուն հարուստ ես, բայց իքու նվերդ չեմ ընդունիր, քանի որ քու գնոչ մեզ քաղտնի է և քաղտի է նաև քու մոր մեզ։ Ասա ինչու կաճաբարես, նախ լսի թե ինչու քաղտի է, որովհետև ես դոմսակ մահրացեմ քեզի Փարիզ Վան, Վան Փարիզ, քու շրջանավարտը Լալու Դարիթով։ Շատ ուրախացա, իսկ քաղտի են Լալը, անոր համար որ մայրս և գինս եթե լսեն, թե մենք Վան երթանք, պիտի սկսին Լալ, ձեզ գս Վանն են, Վան երթալը արգելված է, դարին 1970։ Մենք Վան կացինք, Վանի մեջ մեր պասպորտները, 4 հոգի Վանեցի, մեկը ծնած Վանի մեջ, 5 տարեկանին դուրս եկած, վտարված Երևան, մեկը սուրյացի ես։ Օթելին դերերը չգրցան հասկանալ, թե Թորոս Սորանյան անունը ինչ կնշանակե և ինչու Թորոս Սորանյանը կոչվի։ Չհասկացան, որ սուրյացի մը գրնա Թորոս Սորանյանը Լալ։ Եվ ասավ ինչու այս անունը, ասի ես սուրյացի եմ, այն ժամանակ սուրյացի էի, հիմա և սուրյացի եմ և հայաստանցի եմ, պասպորտով աշուշ, զուխ պասպորտով, այո։ Չգրցան հասկնալ իմ հայը Լալս, ասին թուն մեզի սահմանակից երկրի մը քաղաքացին ես, ուրեմն իսլամ ես, սայն չանեցի։ Քիրք մը քրեցի 1970-ին Վանի մասին, ուր գտանին ճամպաները, այդ քիրքը դպվեցավ և Երևանի մեջ, և Հալեբի մեջ, այդ քիրքին մեջ ես ասած եմ, Հայաստանը ցելով այսօր մենք կհասկանանք անշուշտ Երևանը, բայց Երևանի գարքին, Երևանի գողքին կհասկանանք Վանը, Մուշը, Էրզրումը կհասկանանք, այդ քիրքը այդպես տպվեցավ։ Եվ երբ օրմը առակազի քաղաքը պաշացա Ալեքսանդր Թոփչյանին հետ և միասին ձարավ էինք առաջին քյուղին, որ հանդիպեցանք, ասինք ձարավ ենք մեզի գրնակ չուրմը մատակարել, ասավ այս տղան ով է գիտես այդ քյուղացի տղային առաջին քյուղին, որ հանդիպեցանք, ասավ Թորոս Սորանյանն է, ասավ Վանի մասին քիրք գրողն է, ես ուրախացա, որ այդ քյուղացին գիտեր, որ ես Վանի մասին քիրք գրած եմ, այսինքն մենք Հայաստանը ցելով կհասկանանք ոչ միայն արևելյան Հայաստանը, որոնց համար զորավար անդրանիկը գրվեցավ, զորավար անդրանիկը միայն արևմտյան Հայաստանի համար չգրվեցավ, եկավ Նախիջևան և պիտի երթար Արցախ, Արցախ երթալը արգելեց անգլիական բանակը, հիմա մենք անգլիացի ֆրանսացի եթե ասենք թշնամիներ նկատի ունենանք, մենք մեր թշնամիները շատ ցնելու անհրաժեշտությունը չունենք, մենք պիտի հասկանանք, որ մեզի թեմ եղած է անգլիական կառավարությունը և ոչ թե անգլիացի ժողովուրդը, ֆրանսական կառավարությունը և ոչ թե ֆրանսացի ժողովուրդը, իտալական կառավարությունը և ոչ թե իտալացի ժողովուրդը,
վրացական իշխանությունները եւ ոչ թե վրացի ժողովուրդը, որոնք մեծ ամասությամբ Թիֆլիսից մեջ հայախոս են, նույնիսկ վրացիները հայախոս են, ես այցելած եմ Վրաստան մի քանի անգամ եւ տեսած եմ, որ ինձ հետ հայերեն կխոսեն ինձ մեջ, բայց կսեն, դու մի տեսակ ես խոսում, կսեմ, ես արևմտ հայ եմ, ադոր համար մի տեսակ ենք խոսում, բայց մեր ժողովուրդը մեկ է։ Հիմա քաղաքարը տարածված է սխալ, որ մենք երկու ժողովուրդ ենք, արևելահայ եւ արևմտ հայ։ Չարթերուս ժամանակ արևմտյան հայաստանյան վասպուրականեն 150,000 հայեր եկան Աբաստան կդան արևելյան Հայաստանի մեջ։ Կնշանակեց է, այս ժողովուրդը մեկ ժողովուրդ է, երկու ժողովուրդ չէ, երկու ժողովուրդ ընսողները պետք է բաժել նույնիսկ, բարդի լեզակներ կան։ Ուրեմն մենք այս կազմակերպությունը, որ հիմնված է հայ ժողովրդին, ծոցեն ծնած է այս կազմակերպությունը, այսօր այստեղ մեզ հավաքողները, մենք թիվով քիչ ենք, բայց ամեն անգամ, որ նոր շարժումը կսկսի, թիվով քիչ կլա, բեջե ուսադիլ, որովհետև քիրթը բզիկը մեզնելու հատկություն ունի, բզիկը ծավալվելու հատկություն ունի, եւ մենք որ ըսպուրքի մեջ, հոս Երևանի մեջ, Հայաստանի մեջ անդադար կխոսենք, նոր սերունդ, ապուշներ, նոր սերունդ ինչ է, աղջիկ խաղցնելու հարցերով զբաղած է, վերջին 12 օրերուն, 13 օրերուն Հայաստանի երիտասարդությունը, նորակույն սերունդը ցույց տվավ, որ ինչպես կրնա ոտքի ելնել, բանջարներ լալ եւ իր բանջին քոացում գտել, կնշանակեց է, փոքրից սկսած շարժումը մեզնելու հատկություն ունի, եւ այդ մեզնելու հատկությունը պետք է օգտագործել, որովհետեւ այսօր, որ մենք հավաքված ենք այստեղ, ասպես հիշատակելու համար մեր միլիոնավոր նահատակները, զոհերը, այսինքն անոնք ալ ցայնքը պաշացել են, հիմա ցեզի ներկաներուց ասելու համար պազմացեք, մեզ պազմաթիվներս նահատակեցին, դուք նահատակությունը կպաշտպանեք, դուք արևմտյան Հայաստանը չպաշտպանելու իրավունքը չունիք, զրկված եք այդ իրավունքին, դուք միայն բանջարներ պետք է լակ, ոչ թե ճանչնան հայոց ցեղասպանությունը, հայոց ցեղասպանությունը կատարված է, մենք թիվը շատ ցնելու առաջացությունը չունենք, աշխարհը քիլ է, որ հայ ժողովուրդը թուրքերն է, որ ցեղասպանության ենթարկած են։ Երբեմն երբ հիշատակներ վերագոչելու կսիմվենք, զանազան հայերու համար կսենք, ձլունտով հայ, ինչ կնշանակ է ձլունտով հայ, մենք եթե ասենք Մեսրոպ Մաշտոցը ձլունտով հայ էր, ծիծաղելի չենք դառնար, գտերնանք ծիծաղելի, այդ մարդը դվյալ մարդը կամ հայ է, կամ հայ չէ, եթե հայ է ընդունենք, եթե իր հայ լալը չընդունիր, Հարիս Ռայան չեր ընդուներ իր հայ լալը, Փարիսկացի իր դուրը, մեծ քրող, ֆրանսերեն քրող, Ձակումով հայ, որովհետև երբ որ Մոսկվայի մեջ են, կգոչվեր Թարասով, Թարասով, Թորոսյան էր իսկական անունը, բայց Թարասով կգոչվեր, երբ որ Փարիս գնաց, հաստատվեց է, որ իրենց հարստությունը արին սովետական իշխանությունները, դուները քրավեցին, իրենք ալ փախան Ֆրանսա, եղավ Հարի Տրոյա, ուրեմն Հարի Վերնոյը, Աշոտ Մալաքյան, սինեաստ, սինեմայի վարպետ, Ֆրանսայի մեջ ապրող, ես անոր ձլունցով հայ չեմ սեր, մարդը հայ է, եւ օրմը ջասի ժամանակ Փարիզի մեջ, երբ Քարձուի հետ միասին նստած էինք ջասի, ասավ, ես բարձ կունիմ հայ ժողովրդին, ցեղասպանության մասին հիրկ մինի խրեմ, եւ անոնով ինձնեմ մայրիկ, թող ֆրանսացները իմանալ, որ մայրիկ պարը մեր գրնշանակեն, մեր, ֆրանսերեն մեր, մայրիկ, այսինքն, գտեսեք, որ պարերոր ունությունը ալգա, որովհետև մենք լալավ հնդեվարողական ժողովուրդ, եվրոպական պազմացիվ պարերը զնուն թարազեն մեր հայ պարերեն նույնիսկ, ուրեմն այդ մարդը իր թերը կատարեց, ասերը, միշտորդը այդ էր, եթե այդ երդասարդը միտիկա ինձի այդ ընչերվի միտին է, և հարց միտիկա թե թուք հայեք ծախումով, թող չիկա, ես կասի, և հաստացեցի մեր հայելնալը, ինչպես հաստացեցի, Ֆրանսայի մեջ լուս կրեստեր Անտաստան անունով թերթմը, մեր պանասեղզներեն և հեղարը գարշներեն մեկը,
այնտեղ ուրեմն Եղիշե Չարենցի ես Հիմանուս Հայաստանին ֆրանսերենով թարգմանաբար դված էր այդ թիվին մեջ, այդ թիվը միասին դարի, ներկայացուցի, առավ գարցած, մեզ է մերվե եսավ, հրաշալի եսավ, հայ պանաստեղությունը հրաշալի կրակետներ ունի եսի, բայց դուք հայերեն չեք գիտեր, բայց եվ որ սերմայրը մերավ, հայոց եկեղեցիի մեջ թամպանական խոսեցավ կահանամը, բոլոր ներկաները լասին, ինչպես ծնուն, չես ընդունում երկու հայելալդ, եթե չեն ընդունիս, մենք վազգացնենք քեզ մե, չես ընդունիր, մի ընդունիր, ընդունեց իր հայելալը, իր հայելալը ընդունեց, եւ ասի, դղամը գասի, իմ ընկերս էսի, Մելքոնյանեն, Գարբիս Սուրենյան, ձեզ մեջ շատերը գժաշտան, որ Գարբիս Սուրենյանը եկավ Հայաստան, եւ ռուս քրականության ամենաթշվար թարգմանելի խորզը Քարամազով եղբայրները եկավ, սորվեցավ ռուսերեն և Քարամազով եղբայրները հայերենի թարգմանեց, որ երկու անգամ դպվեցավ, մարդը նեղված է ասի, ինչու ուսավ մարդը նեղված է, ես ինքը չեմ ճանշնար, ասի Մոսկվայի մեջ հանդիպած է երկու դեղ և ծեր քիրքերը, որ քրված է Դոսոևսկիի մասին օրինակներ չունի, օրինակներ չունի, նեղված է, եթե դա մսավ Գրնաստանել գդանի մսի մագաքրեց, ստորակրեց, ես այդ քիրքի եկա Մոսկվա այդ թանգարանին հանձնեցի, ասել գուզեմ, մենք պետք է աշխատինք և մեր աշխատանքը իր բդուղը անպայման պիտի դա բզդիկը լալուն, բզդիկը մեզ լալու սովորություն ունի, գմեզ դա, եթե չմերցնեն, եթե չմերցնեն, ձեզ մերցնողներ չգան, առաջեմ, որովհետև այս հավաքույթը այսեղ արդոնությամբ եղած է, ուրեմն կնշանակեց է պետությունը համաձայն է, որ ձեր խոսքը ասեք այստեղ, եւ ձեր խոսքը ասեք, մենք շնորհակալությամբ պետք է գրենք, բայց ըստ բյուրքի մեջ մենք պետք է աշխատենք դվյալ ժողովուրդներու լեզուներով հրատարակել մեր քիրքը, վերջին անգամ երբ որ ես Լիբանանեն գուգայի Հայաստան վերջնական հոս մնալու որոշումով, այո որոշումով, մենք արաբ հեղինակը համոզեցինք, որ քիրք կրե, քրեց 500 էշոս քիրք քրեց արաբերենով, եւ վերնակիրը տրավ շարունակվող ցեղասպանությունը, ինչպես քիչերած վարշավետը սաբասկազմագերբության ցեղասպանությունը գշարունակվի, որովհետեւ Թուրքիո մեջ ներկայիս միլիոնավոր հայեր կան, որոնք իսլամացած են, բայց հայ են, մենք առանց պիտի չսենք ձախում հայ, որովհետև առանց մեջ հիմա ընդունողներ կան իրենց հայելալը, երբ ընդունին, ուրեմն հայ են, մենք այդտեղ այդ հայ լալը ընդունողները բազմացնելու բարտականություն ունենք այս Հայաստանեն երթալով, եւ գուզեմ հայտարարել եւ վերջացնել խոսքս, որ այս փոքր Հայաստանը, որ մեզնալու հատկություն ունի, մեծնողներ պետք է գտնե իր մեջ, որոնց մեջ դուք եք, լսողներդ եք, որ գուզեք մեծնել այս երկիրը, ոչ թե բզիկ պահել, մեծնել, եթե այս երկիրը մեզնակ եւ կարենանք պահել, եւ պիտի կարենանք արևմտյան Հայաստանին դիրարելու ուժը պիտի ունենանք, թող գեցե այդ արևմտյան Հայաստանը, որ ժինքը մորցողներ կան, բայց հիշողներ ալ կան, եւ իրենց կյանքը դալու բարձրացեն այդ քրավելիք Հայաստանի մասին, քողը քողացավ, քողը Հավիդյան չի պիտի գրնա քող մնալ, այդ քողը պիտի վտարենք այդտեղեն, մեր ուժովը, եւ ոչ թե Ամերիկայի օժանդակությամբ կամ արևմտյան պետությունների օժանդակությամբ, արևմուտքը երբեք չի օգնած, երբեք պիտի չօգնե մեզի, մենք մեզի պիտի օգնենք, մենք ինքնիս պիտի չգրենք, զիրալ պիտի չգրենք, որպեսզի կարողանանք դիրանալ այդ իրավունքին, շնորհակալություն։